Շաբաթը մի հարցում են մեծ արգո պարոն վարչապետ, ըստ ձեզ ինչու տապալվեցին ընդդիմության քայլերթերը, հանրահավաքներն ու բոլոր այս նախաձեռնությունները։ Ինչու՞ էր նրանց սխալը, որ ոչ մի արդյունք չգրանցեցին։ Գիտեք, նախ ես ուզում եմ այսօր տեղի ունեցած մի իրադարձության մասին ասել։ Ճիշտ ասած, մայիսի հետ կապված իմ ամենամեծ մտավախությունը կապված էր տնտեսական ցուցանիշների հետ, որովհետև ես շատ լարված էի հնարումով, որ դուք գիտեք, որ առաջին եռամսյակում 2022 թվականի մենք 8.6% տնտեսական աճ էինք ապահովել, և ապրիլին տնտեսական ակտիվության ցուցանիշը բավական բարձր էր նաև, 8.8%, ապրիլի տվյալներով 9.4% տնտեսական ակտիվության ցուցանիշ ունեինք, և երբ որ մայիսին սկսվեց ընդդիմության ակցիաները սկսեցին, ես մտածում էի, իմ ամենամեծ մտավախությունը կապված էր տնտեսական ցուցանիշների վատ տարածման հետ, բայց այսօր ազգային վիճակագրական ծառայությունը հրապարակեց մայիսի տնտեսական ցուցանիշները և պարզվեց, որ մենք ընդհակառակը մայիսին ավելի բարձր տնտեսական ակտիվության ցուցանիշ ենք ունեցել, 13.3%, եթե չեմ սխալվում, իսկ 5 ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմում է 10.4%, այսինքն մենք դուրս ենք եկել երկրից տնտեսական աճի այսպես հարթություն, և հույս ունեմ, որ այդպես էլ կշարունակվի։